Շնորհակալություն։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, վատ նախաձեռնություն է, դեմ կքվեարկեք, որովհետև մեզ բազում մարդիկ մի քանի ամիս շարունակ դիմում էին, ասում էին, ինչ-ինչ պատճառներով, մեր մեղքով, մեր, այսինքն մեր նկատի ունեմ իրենց մեղքով, չենք հասցրել, վերջին օրերին ենք թողել, կարող է էլի հնարավորություն լինի, հիմա բերել ենք այդ հնարավորությունը, մարդկանց տալիս ենք, եկել եք ինչ-որ բանը, քննադատում եք, դուք բերեք նախաձեռնությունը ավելի լավ ձևով, ավելի համապարփակ, բայց ընդհանուր խորքային որ նայում ենք, տեսեք ինչ եք ասում։ Ուրեմն 20 տարի շարունակ Հայաստանի Հանրապետությունում ում մտքին որտեղ ինչ անցնի կառուցել է, հետո տարել է դա բանա, օրինականացրել է։ Հիմա եկել է մի պահ, երբ որ պետությունը ասել է՝ մի րոպե, ժողովուրդ ջան, ստոպ։ Լավ, ինչը որ կառուցել, կառուցել եք, ձեզ ժամանակ ենք տալիս, բերեք մինչև այս պահը դիմեք օրինականացնելու համար, այս ժամկետից հետո էլ չկառուցեք։ Հիմա եկել եք, ասում եք, լավ բան էր արա, այսինքն հիմա ձեր ելույթը որ մեկը լսի, կմտածի ինչ լավ էր, որ սենց անօրինական վիճակ էր, որ կարելի էր բերել խաղահրապարակի տեղը գարաժ կառուցել, կարելի էր բերել, ասենք, չգիտեմ, բակի մեջ խանութ կառուցել, հետո տանել հաստատ իմանալով, որ դա մեկը համայնքի ղեկավարը սեփականաշնորհելու է։ Այսինքն հիմա վեր կենաք, ես ակնկալում եմ դեմ կքվեարկեք ու մոտ 30-40 հազար քաղաքացիներին էլ կասեք վատ բան էին անում, դեմ քվեարկեցինք։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։